Նախորդ տարիների համեմատ գրողների միության լորու մարզային բաժանմունքում այս տարի ավելի քիչ գիրք կտպագրեն, որն է պատճառը։ Սուխումի 4-ի խնդիրներն ու բնակիչների դժգոհությունները շարունակում են մնալ անպատասխան։ Բնակիչները մտահոգություն ունեն, որ իրենց կհիշեն միայն արտակարգ դեպքից հետո, ինչու են լուր պատկան մարմինները։ Եվ լոգոպեդական աշխատանքում նոր մոտեցում, մերսման տեսակ, որն իրականացնում է միայն 24-րդ դպրոցի լոգոպեդ Նազելի Սարուխանյանը։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես, նախորդ տարիների համեմատ գրողների միության լորու մարզային բաժանմունքում այս տարի ավելի քիչ գիրք կտպագրեն, որն է պատճառը, փորձել է պարզել Հերմինե Յավրյանը։ Անցած տարվա ընթացքում գրողների միության լորու մարզային բաժանմունքի անդամներից քչերի ստեղծագործությունները գրքի տեսքով տպագրվեցին։ Պատճառը պետական քաղաքականությունն է, որն ուղղված է արկա գրականությունը գովազդելուն և օտար լեզուներով թարգմանություններին։ Նշենք, որ տարեկան տպագրության համար նախկինում նախատեսված էր 140 միլիոն դրամ, պետպատվերով ևս գրքեր տպագրվում էին։ Ընդ որում մեծերի գործերը, նշում է բաժանմունքի ղեկավար Մանվել Միկոյանը։ Անցած տարի պետական աջակցությամբ գրքերի հրատարակման կարգը փոխվեց, դեռևս չի էլ հստակեցված, թե ինչպես է արվելու, բայց մոտավորապես նախատեսված մոտ 50 գրքերից երևի 15-20-ը կտպագրվի, այն էլ որոշ հրատարակիչների հայեցողությամբ։ Դեռևս անցած տարի ասվեց, որ փետրվար մարտ ամիսներին կսկսեն այդ գործընթացը, այսինքն քննարկումներ կլինեն, բայց առայժմ ոչինչ չի արվել։ Զարգացած երկրներում, Շվեյցարիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում մի գիրք գովազդելու համար, լիարժեք գովազդելու համար հարկավոր է 60,000 եվրո, այսինքն շատ ավելի մեծ գումար, քան ընդհանուր բոլորի գրքերի համար նախատեսված է տպագրել, իսկ ինքնանպատակ օտար լեզվով թարգմանել և գրքեր տպագրել, այդ գրքերը դնել գրադարակում կամ ուղարկել դեսպանատներ անիմաստ է, դրանով հայ գրողը արտասահմանում չի ճանաչվի։ Դրամական բացը լրացնելու և գրքերի հրատարակության համար գումար հայթայթելու նպատակով Պոեզիայի միջազգային օրը մարտի 21-ին կկազմակերպվի համահայկական հեռուստամարաթոն։ Գումարները կծառայեն բացառապես տպագրման արժանի, բայց պետական աջակցություն չստացած գրողների գրքերի հրատարակչական գործին։ Նախարարությունում քննարկվում է նաև տպագրության արժանի գրքերը հեռուստաբանավեճերի միջոցով որոշելու մեթոդը։ Շատ անհարմար վիճակ կստեղծվի, եթե այդպիսի բան անեն, որովհետև նույնիսկ այն գրող, ում գիրքը քննարկման արդյունքում պետք է տպագրվի, նա իրեն շատ վատ կզգա, որ իր գրչակից ընկերը դեմ դիմաց նստած, իրեն ասեն, որ գիտես ինչ, քո գիրքը չի տպագրվում, նրանն է տպագրվում։ Դա չի կարելի այդպիսի բան անել, իմ կարծիքով պետք է քննարկումները լինեն փակ, իսկ այն գրողները, որոնց գրքերը արժանի են քթել տպագրելու, նրանց գրքերի մասին խոսեն գրականագետները, խոսեն իրենք գրողները ներկայացնեն, դա մի քիչ ավելի կոռեկտ կլինի իմ կարծիքով։ Այսուհանդերձ ընթացիկ տարին հագեցած է լինելու բազմաթիվ իրադարձություններով ու հոբելյաններով, մասնավորապես նշվելու է գրողների միության լորու մարզային նախկինում Վանաձորի բաժանմունքի հիմնադրման 60-ամյակը։ Սեպտեմբերի 3-ին և հունիսի 28-ին հանդիսությունները նախատեսվում նվիրված Հրաչյա Սարուխանի ծննդյան 70-ամյակին և Ռազմիկ Պողոսյանի 80-ամյակին։ Մինչ այդ հրատարակվելու է Սարուխանի գործերի լիակատար ժողովածուն։ Արդեն տպագրվել է Նինա Ջաղինյանի կողմից բնագրից թարգմանված «Ծերունին և ծովը» ստեղծագործությունը։ Երիտասարդ գրողների գործերը ևս այս տարի ստվերում չեն մնա, հատկապես որ տարին ի հայտ է բերում նոր ստեղծագործողների, նրանցից մեկը SNR-ի մրցույթում հաղթած Անահիտ Ղազախեցյանն է։ Տարվա ընթացքում Արտուր Միկոյանի 3-րդ գիրքը լույս կտեսնի, օտար լույս վեպը, հրատարակություններից մեկը կհրատարակի, տպագրության են պատրաստ և հանձնված նաև բանաստեղծներ Հրայր Հակոբյանի և Մարինե Թաթոյանի ժողովածունները։ Այս տարի նախատեսում ենք հրատարակել նաև ժամանակակից ֆրանսիական պոեզիա անթոլոգիան, այդ գրքի, այդ ժողովածուի թարգմանիչ լինելու է Տաշիրում բնակվող Մարինե Վանյանը, որը ֆրանսերենի մասնագետ է և տարիներ առաջ 23 տարի ֆրանսիական պոեզիա խորագրով արդեն մի գիրք հրատարակել են երկունք Մատենաշարով։ Բեսելլերներ, որպես այդպիսին, մեզ մոտ չկան, ասում է Մանվել Միկոյանը։ Գրքերը լույս են տեսնում 400-ից 500 տպականակով, որը ցավալի երևույթ է, իսկ դրանց վաճառքն ու սպառման ցուցանիշը խիստ հարաբերական են։
Եթե ասենք կան գրողներ, որ 40-50 գիրք են վաճառում, մյուսները 140-150 են վաճառում, ասում են, մեր գիրքը շատ վաճառվեց, բայց դա էլ փոքր քանակ է։ Գիրք չեն գնում, որովհետև մեծ մասամբ գովազդ չի արվում, ասում են գրողների միությունում։ Մեր երկրում գրականության ժամանակներ չեն, սակայն գրողները ստեղծագործում են բոլոր ժանրերում, նշում է թարգմանիչ բանաստեղծ Խորեն Գասպարյանը։ Ստեղծագործում են բոլոր ժանրերով, ստեղծագործում են, թարգմանում են, գրում են, դա չի նշանակում, որ չկան շնորհալի երիտասարդներ, դա չի նշանակում, որ չկան լավ գրողներ, իհարկե հայաստանյան մասշտաբը նկատի ունեմ և հայաստանյան ներողություն մակարդակը նկատի ունեմ։ Աստվածատուր տաղանդ, ապա նաև ստեղծագործելու համար պայմաններ ու կենսամակարդակ, ահա թե ինչ է պետք արդի գրողներին։ Շատերը, ինչպես նախկինում, փառքի ու փողի հետևից են գնում, ութա և օբյեկտիվ ու սուբյեկտիվ գործոնները խոչընդոտում են գրականության մակարդակը բարձր դիրքերում պահելուն, այնուամենայնիվ նշաձողը պետք է բարձր պահել, ասում է թարգմանիչ բանաստեղծը։ Եվ շատ քիչ մարդիկ են, որ գրականությանն են տրվում, շատ քիչ մարդիկ են, որ ընթերցում են գրականություն, ցավալի է, բայց այդպես, սա օբյեկտիվ իրականություն է և ոչ ոքի մենք չպետք է մեղադրենք, այս է ժամանակներն, այսպիսին են, մենք պետք է կարողանանք այդ ժամանակների մեջ մեր տեսակը, ես ասում եմ մեր տեսակը նկատի ունենալ, որ ինքս էլ գրականության մարդ է, պահպանել մեր տեսակը, վերջին մոհիկանների տեսակը, ապարաժի վրա եթե սերմը ընկնում է, աստվածաշնչյան օրինակ են բերում, սերմը ապարաժի վրա չի կարող ծիլ տալ, սերմը կարող է հողի մեջ ծիլ տալ, գոնե մի փոքր հող է պետք, ինչքան էլ ուզում է գրողների միություն ինչ բաներ սերմանի, միջոցառումներ անի և այլն, դա պետք է հասարակության մեջ այդ սերը լինի։ Հերմինե Յավրյան, Վոլոդիա Ավոյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, Վանաձորի 24-րդ դպրոցում լոգոպետական աշխատանքում կիրառվում է լոգոպետական մերսման մի տեսակ, որը հանրապետությունում բացառիկ է և դա իրականացնելու իրավունք ունի միայն Վանաձորի 24-րդ դպրոցի լոգոպետ Նազելի Սարուխանյանը։ Նա այժմ մեր տաղավարում է, կիմանանք ինչի մասին է խոսքը, բայց նախ բարև ձեզ, պիտի խնդրեմ ներկայացնեք լոգոպեդիան առհասարակ ինչ է իրենից ներկայացնում։ Լավ, լոգոպեդիան գիտություն է խոսքային խանգարումների, դրանց կանխարգելման միջոցների, բացահայտման մեխանիզմների և շտկման միջոցների մասին։ Լոգոպեդիան ուսումնասիրում է խոսքային խանգարումների պատճառները, մեխանիզմները, ախտանիշները, ընթացքն ու կառուցվածքը։ Հիմնական նպատակը այս աշխատանքի համարվում է խոսքի զարգացումը, խոսքային խանգարումների կանխարգելումը և շտկումը, և նաև ճանաչողական գործունեության զարգացումն ու անձի ձևավորումը։ Քանի որ մարդը շրջապատող միջավայրի հետ հաղորդակցության մեջ է մտնում խոսքի միջոցով, բնականաբար խոսքը հանդիսանում է մարդու կարևորագույն կենսական գործառույթներից մեկը։ Շատ բարի, և խոսելով արդեն այս բացառիկ, այսպես ասած, մերսման մասին, գիտեմ, որ դուք փաստորեն Հայաստանի սահմաններից դուրս համապատասխան վերապատրաստում եք անցել և պատահական չէ, հա, որ դուք միայն ունեք այդ իրավունքը, ինչ ճանապարհ եք անցել, խնդրում եմ ներկայացնել, և ինչ մերսման մասին է խոսքը։ Լավ, ներկայումս առավել արդյունավետ մերսման տեսակներից մեկը հանդիսանում է Ելենա Ալեքսանդրովնա Դյակովայի լոգոպեդական մերսում մեթոդը, որը ակտիվ մեթոդ է, վերապատրաստումը անց է կասրել հենց մեթոդի հեղինակը, ով հանդիսանում է նաև խոսքային խանգարումների միջազգային ինստիտուտի նախագահը, և այդտեղ իրավունք եմ ստացել կիրառելու այս մեթոդը Հայաստանում։ Արդյունավետության մասին խոսենք, հա, քանի որ այն ակտիվ մեթոդ է և մեխանիկական ազդեցությամբ է պայմանավորված, այսինքն ինքը անմիջապես ազդում է մկանային, նյարդային և արյունատար համակարգերի գործունեության վրա, և շատ դեպքերում, շատ խնդիրների դեպքում այն ոչ թե արդյունավետ է, հա, այլ պարտադիր պայման է դառնում, օրինակ հիմնականում դիզարտրիայի կիրառվում է, հիմնականում դիզարտրիայի կկայության, ռինալալիա և ձայնային խանգարումների դեպքում, դիզարտրիայի տարբերակում երբեմն այն համարվում է պարտադիր պայման, քանի որ խնդիր ունենք մկանային տոնուսի հետ կապված, և այստեղ նշեմ, որ քանի որ անմիջապես ազդում ենք մկանի, արյունատար համակարգի և նյարդային համակարգի վրա, այս միջոցով կարողանում ենք ձևավորել նաև, արագ ձևավորել նաև շարժողական, այս մկանների շարժողական ֆունկցիան, հա, արդյունավետությունը պայմանավորված է դրանով։
Շատ բարի, շնորհակալություն արգելի ուսուցիչներ, մենք այսօր նաև եղել ենք աշխատասենյակում եւ ունենք կադրեր, առաջարկում դիտեք զրույցի ընթացքում եւ հետաքրքիր է հատկապես որ խնդիրների դեպքում են կիրառվում, որ խնդիրների դեպքում է կիրառվում մերսման այս տեսակը։ Լոգոպեդական աշխատանքներում մերսումը կիրառվում է այն անձանց հետ, ում մոտ ախտորոշվել է, ինչպես նոր նշեցի, դիզարթրիա, կակայություն, ռինալալիա, ձայնային խանգարումներ, ինչպես նաև արտաբերական օրգանների հետ վիրահատական փուլում, մեծահասակների ուղեղային կաթվածից հետո, երբ ախտահարվում է դեմքի եւ արտաբերական օրգանների տոնուսը, հա, լարվածությունը, այս բոլոր դեպքերում կիրառում ենք լոգոպեդական մերսումը եւ հիմնականում սա ակտիվացնում եւ արագացնում է լոգոպեդական աշխատանքների արդյունավետությունը։ Շատ բարի, եւ հետաքրքիր է, երբ պետք է ծնողը անհանգստանա եւ հատկապես ինչից է առաջանում խնդիրը։ Ինչ կասեք այս մասին։ Երեխայի խոսքի զարգացման փուլերը հստակ մանրամասն չներկայացնեմ, ուղղակի ասեմ, որ 1 տարեկանում արդեն երեխայի մոտ ձևավորվում է բարերի արտահայտումը, իսկ 2.5-ից 3 տարեկանում արդեն նախադասություններն ու կապակցված խոսքը։ Եթե 3 տարեկանում խոսք չկա, արդեն անհանգստանալու կարիք կա եւ պետք է անմիջապես դիմեն համապատասխան մասնագետի, այսինքն լոգոպեդի միջամտությանը։ Առաջացման պատճառները, խնդիրները տարբեր են, հիմնականում երեխայի զարգացման ներարգանդային, ծննդաբերական եւ հետծննդաբերական փուլերում ազդող վնասակար գործոնների հետևանք կարող են լինել եւ բնականաբար ժառանգական գործոնը այստեղ կարեւոր է նշել։ Շատ բարի, եւ հետաքրքիր է, այո, հենց Վանաձորի 24-րդ դպրոցում է, եթե օրինակ հեռուստադիտողների մեջ կան հետաքրքրված մարդիկ եւ ուզում են օգտվել այս ծառայությունից, այս միջամտությունից, արդյոք հնարավոր է նման բան։ Իհարկե հնարավոր է։ Շատ բարի, շնորհակալություն ունեք ավելացնելու որևէ բան։ Այո, այստեղ մի կարևոր բան բաց թողեցինք, լոգոպեդական մարզման միջոցով ձևավորում են կյանքի համար այնպիսի կարևորագույն ֆունկցիաներ, ինչպիսիք են ծծելու, ծամելու, կուլ տալու եւ ծնոտների կծման ֆունկցիաների ձևավորում մերսման միջոցով։ Հենց սրա հետևանքով է, որ գիտության տարբեր բնագավառներից մի շարք մասնագետներ հետաքրքրված են այս մերսման մեթոդներով, քանի որ այդպիսի կարևորագույն ֆունկցիաների այս շտկման միջոց է հանդիսանում։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ, հարգելի ուսուցիչներ, ես եւս մեկ անգամ տեղեկացնեմ, Վանաձորի 24-րդ դպրոցում լոգոպեդական աշխատանքում կիրառվում է լոգոպեդական մերսման մի տեսակ, որը հանրապետությունում բացառիկ է եւ դա իրականացնելու իրավունք ունի միայն Վանաձորի 24-րդ դպրոցի լոգոպեդ Նազելի Սարուխանյանը, ով իմ զրուցակիցն էր, եթե հետաքրքրեց կարող եք դիմել հենց Վանաձորի 24-րդ դպրոց։ Իսկ մենք շարունակում ենք թողարկում, այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութ Սուխումի 4-ի խնդիրների մասին, այն ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Եթե մի հատ մեխ 36 տարի ջրի մեջ գցենք, այդ մեխը 36 տարի հետո մեխ կմնա։ Սուխումի 4 հասցեի բարձրահարկն է, որ վաղուց ի վեր ստացել է լողացող բազմահարկ բնորոշումը։ Ինչպես բնակիչներն են նշում, արտեզյան ջրերի տեղում կառուցված շենքը միայն 3 տարի է իրեն ծառայել ստարժանվույն, դրանից հետո սակայն ի հայտ են եկել բազմաթիվ խնդիրներ։ Իսկ ահա 88-ի երկրաշարժից հետո վթարայնության 4-րդ կարգի ճանաչված այս շենքում բնակիչների ամեն օրը սկսվում ու ավարտվում է սարսափով։ 10-ով ջուրը քաշել են, շենքը կառուցել են հիմքը։ Հետո անընդհատ Գուգարք կոմիտեության ինչ որ ջրի նասոսը վերում էին, ստե միացնում, լցնում էին այս ջրերը կալոդեցը, տարին մեկ հնարավորություն կար, բենզին կար, մարդիկ գալիս էին, այդ բանն անում էին, ասում էին ոչինչ, դուք մի քիչ հարմարվեք, մենք ձեզ համար նոր բնակարան կկառուցենք։ Այդ խոսքերից հետո երկրաշարժն եղավ։ Շենքը փլուզ մանակն։ Մենք գիշերը ճռճռոց են լսում իմ երեխեքը, 4-5 տարեկան բալիկներ են ես ունեմ։ Պապանչյան մեջ են կճռռում, վախում են, դողացնում, ոչ ենք մնգալ, կրիշի կեսը չկա, մենք վարձանանք, հեսա կնկարանեք, կտեսնենք։ Անցած անգամ էլ նույնն եղել, նորից խոսել են, խնդրել են վարչապետի, մեր կառավարության պարագլուխներին, որ հետևած եք, սա ոչ թե պակասը լրացնելու համար ենք խնդրեմ, անպայման սև դրոշակը կախելու են, ասեն, այսքան մարդ զոհվեց, իսկ շենքին հայ բնակից զոհվեց։
36 տարի առաջ շահագործման հանձնված այս շենքի առաջին հարկն ընդհանրապես բնակեցված չի, ծառայում է որպես նկուղ։ Տարիների ընթացքում շատ բնակիչներ անվտանգությունից ելնելով թողնելով իրենց բնակարանները հեռացել են։ Իսկ նրանք, ովքեր այլ տարբերակ չեն ունեցել, շարունակում են բնակվել մի շենքում, որտեղ անգամ քամուց միջնապատերն են փլուզվում։ Խնդրով բնակիչները արդեն 36 տարի տարբեր ատյաններ են դիմում։ 2003 թվականից դիմումների պատասխան, սակայն այդպես էլ չեն ստանում։ Տանիքից կարդում ա մինչև 7-րդ հարկ։ Այս դեմ բոլոր անձրևաջրերը ձյունը չի հալվել։ Մեր բանկի մենք մաքրել ենք, 9-րդ հարկից թափել ենք, որ մի քիչ գոնե քիչից ներքև, եսի վիճակի չեմ այդքան։ 5 րոպեն մեկ լցվում ա վետրում։ Ամեն տարի տղաս վերանորոգում է, ամեն տարի վերանորոգում է, նույն վիճակը սևատնում է, բորբոզ է կանգնում, ու սենց հիվանդությամբ ու ես չգիտեմ։ Գումար չունենք նոր տուն առնենք, այստեղ ես չգիտեմ ու մենք դիմելու ոնց ենք անում, այսքան էլ ասենք դիմել ենք, բայց ապարդյուն ոչ մի բան։ Այստեղ մենք մեր կաթոցկի տակ գցելու շորերն ենք չորացնում, որ հասցնենք օրվա մեջ մի 20-30 անգամ այս արդեն ճխտոտված շորերը տանենք դնենք այնտեղ կաթոցկի տակը, որ մենք 8-րդ հարկում գոնե քնելու տեղ ունենանք մեր երեսներին չկաթա։ Ժոլոբ եմ սարքում, ես ինքս ինձանից, այսպես, և ես ջրերը ես թափում եմ ամեն ժամը մեկ անգամ։ Ժեշտեղենով, քարով, ցեխով, ինչ ձեռքներս պատահելա, դրել ենք, որ շենքը գոնե այս հատվածը, գոնե եթե կաթմելա, մի անգամից ասենք տան մեջ նստած զոնցիկով չնստենք։ Այդ պածես դենք մտնում զոնցիկներով ենք, մի բան պահում ենք կրկներից, որ ջուրը չթափի։ Սա հնացած ինչու բաներ ա, բերել ենք ճարել դրսերից, մրսերից, լցրել, ձուն է գալիս ավերին փակումա, հենց ձնհալը սկսվում ա, շենքի լրիվ տները ջրի մեջ վազելով գնում ա, վերմակներից հետ, քնից վեր ես կենում տենում ես, ամբողջ տեղը թացա։ Տարիների ընթացքում բնակության համար անպիտան է դարձել նաև շենքի 9-րդ հարկը։ Այն, որ շենքի պատերն իրարից հեռացած են, միջնապատերը փլված, շենքի հիմքը ջրերի մեջ, իսկ շենքն արդեն թեքված, բնակիչներն ամենօր են տեսնում։ Հիմա ավելի շատ վախենում են սեզոնային անձրևներից։ Խարխլված տանիքից հալոցքն անարգել բնակարաններ է թափվում, իսկ առաստաղներից թափող ջրերի տակ դրված թույլերն արդեն չեն էլ հերիքում։ Մտնում ենք քաղաքապետարան, ասում են, ձեր շենքը մեր քաղաքի կույրաղիքն ա, ո՞նց անենք դենք ցենք։ Էլ բողոք չգաք մեր մոտ, բայց եթե իրանց մոտ չենք գնում բողոք, ուղարկում ենք նամակները Երևան, Երևանից պատասխանները գալիս է իրենց, որ մեզ պատասխան են, ու մենք այդ պատասխանները չենք ստանում, լռում ենք տարիներ շարունակ, այսպես մնում սպասում, էլ սա վերանորոգելու չքանդմանա, վերանորոգելու էր դեռ երկրաշարժից հետո, բայց հիմա շենքի տանիքը լրիվ ջուր, լրիվ քանդված, ներքևը արտեզյան ջրերի վրա կառուցված հիմքը, առաջի հարկը լրիվ մտել ա հողի մեջ, եթե մեր 3-րդ քաղաքը այսքան բարձիթ հողի վիճակում ա, գոնե կառավարությունը մեկ անգամ, կառավարության որևէ անդամ, որ գալիս ա Վանաձոր, մեկ անգամ լսի մեզ, մենք մեղք ենք, մեր դիմումներին գոնե պատասխանեք, մեզ մարդատեղ դրեք։ Ժաննա Հայրապետյանը 8 տարուց ավելի է չի կարողանում 9-րդ հարկի իր բնակարանում ապրել։ Ընտանիքը վարձակալությամբ բնակվում է նույն շենքի 8-րդ հարկում։ Այստեղ էլ պայմանները վատն են, բայց համեմատաբար փոքրինչ տանելի։ Վանիկ Ներսիսյանը 7 տարի առաջ է տեղափոխվել այստեղ, ուրախությամբ բնակարան են գնել, բայց միայն տեղափոխվելուց հետո հասկացել, շենքը վթարայնության 4-րդ կարգ ունի։ Քաղաքացին նաև հարցի իրավական կողմի մասին է բարձրաձայնում։ Եթե 4-րդ կարգի վթարային շենք ա, ինչի ա կադաստրում թույլատրվում արքու վաճարկ, ինձնից հետո էլ նույնիսկ մի 2-3 ընտանիք, չիմանալով շենքի կարգավիճակը, նորից եկել են գնել, նախկին ապրողը ուրախացած գնացել ա, իրանք ընկել են կրակը, ոնց որ ես։ Մենք չենք բողոքում, որ այդ ժոլոպները փոխենք, վայ այսքան տեղը ջուրը չի լավ գնում, այտենց բաների չենք բողոքում, սա ուղղակի մեր գլխին կախված է լինել չլինելու հարցը։ Այսա զոդման տեղն է, նայեք տեսեք քանի սանտիմետր իրարից հեռաց է։ Սուխումի 4 շենքի բնակիչները նշում են, գիտեն, որ հանրապետության նախկին 3-րդ քաղաքում վթարայնության տարբեր աստիճանների 84 շենք կա։ Դրանց մի մասը, այդ թվում նաև իրենց շենքը, վաղուց քանդման ենթակա է։ Անցանկալի հետևանքներից խուսափելու համար բնակիչները հորդորում են պատկան մարմիններին խնդրին շուտափույթ լուծում տալ։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։
Ես տեղեկացնեմ, որ մարտի 5-ից կմեկնարկի ազգային ժողովի ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Հաշվի առնելով փաստը, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը առաջիկա ամսվա ընթացքում կիրակնորյա ամփոփիչ թողարկումների փոխարեն կհրարցակի կիրակնորյա հատուկ թողարկումներ, այնպես որ եթերում ենք լինելու նաև վաղը ժամը ուղիղ 20-ին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ։ Կարճատև դադարից հետո կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն և մինչ նոր հանդիպում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evadent Ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 5-ի գիշերը շրջանների մեծ մասում ցերեկը Սյունիքում եւ Արցախում սպասվում են տեղումներ։ 6-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 7 աստիճան տաքություն։ Երեկոյան ժամերին սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն։ Այստեղ սնդիկի Սյունն առավոտյան ժամանին կգրանցի 12 աստիճան տաք, սպասվում են տեղումներ ձյանտեսքով։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 1, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունը գիշերը կբարձրանա 1-ից 2 աստիճանով, այստեղ եւս սպասվում է ձյուն։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 5, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Ցերեկային ժամերին սպասվում են տեղումներ, օդի ջերմաստիճանը ցերեկը կնվազի 2 աստիճանով։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 12 աստիճան տաք։ Վանաձորում սպասվում են տեղումներ ձյանտեսքով, օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը եւ ցերեկը կբարձրանա 2 աստիճանով։ Երևանում մարտի 5-ի գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, 5-ի ցերեկը 6-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 34-րդ կիլոմետրը։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմիդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից շփտացեք հաճախ ցտեսություն։